խաղաղության պայմանագիրը կլուծի բոլոր մտահոգությունները, որոնք Ադրբեջանը կարող է ունենալ եւ ունի ներկայումս։ Ուստի ակնհայտ է, որ Ադրբեջանի կողմից բարձրացված խնդիրները լուծելու ճանապարհը պայմանագրի ստորագրումն է, ոչ թե չստորագրումը։ Ուզում եմ կրկին անգամ պարզաբանել։ There is no any chance not to deliver the concerns of Հնարավորություն, շանս չկա, հնարավորություն չկա, որ չկատարվեն Ադրբեջանի ակնկալիքներն այն դեպքում, երբ ստորագրվի խաղաղության պայմանագիրը, այսինքն 100%-ով վստահ կարող ենք լինել, որ բոլոր մտահոգությունները կփարատվեն, եւ այդ մտահոգությունները փարատելու համար this agreement should be signed. խաղաղության պայմանագիրը պետք է ստորագրվի։ Our main point, Եվ դա է մեր հիմնական ուղերձը։ Հատկապես հաշվի առնելով, որ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ կան որոշ տարածքային պահանջներ ընդդեմ Հայաստանի։ Բայց մենք այդ հարցը առանձին չենք բարձրացրել, քանի որ համարել ենք, որ պայմանագրի համաձայնեցված տեքստում այդ խնդիրը կհասցեագրվի։ Մեր մոտեցումը սա է։ In general, frankly Ընդհանուր առմամբ, անկեղծ ասած, կան raised by Azerbaijan. Ադրբեջանի կողմից բարձրացված խնդիրների երկու տարբերակներ։ Որոշ փորձագետներ ասում են, թե դա ընդամենը պատրվակ է, որպեսզի Ադրբեջանը հետաձգի խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Սակայն Հայաստանի կառավարության դիրքորոշումը հետևյալն է. մենք փորձում ենք հաշվի առնել այն հանգամանքը, որ Ադրբեջանի կողմից բարձրացված մտահոգությունները անկեղծ են, եւ մենք դիտարկում ենք, որ տեսնենք, թե արդյոք առաջարկվող ճանապարհային քարտեզը լուծում է, փարատում է Ադրբեջանի մտահոգությունները, եւ ես կարծում եմ, որ ես կարողացա հստակ ներկայացնել, որ դա արվում է։ Խաղաղության պայմանագրի ստորագրումը հասցեագրում է, փարատում է, լուծում է բոլոր հնարավոր խնդիրները եւ Հայաստանինը, եւ Ադրբեջանինը։ Ուստի իմ դիրքորոշումը, իմ կոչը այս իրավիճակում հետեւյալն է. մենք պետք է կենտրոնանանք խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղությամբ, եւ ես վերահաստատում եմ, որ անձամբ ես եւ մեր կառավարությունը, մեր քաղաքական թիմը պատրաստ ենք առաջ շարժվելու եւ ստանձնելու պատասխանատվության մեր բաժինը տևական եւ կայուն խաղաղություն մեր տարածաշրջանում ունենալու համար։ Բայց ես կցանկանայի նաեւ ասել, որ այս պահի դրությամբ կարողացել ենք որոշակի ձեռքբերում ունենալ Ադրբեջանի հետ։ 2024 թվականին մենք սահմանազատել եւ սահմանագծել ենք ընդհանուր սահմանի մոտ 12.7 կիլոմետրը, եւ ես կցանկանայի ձեզ ցույց տալ, թե ինչպիսին է այն։ Այժմ սահմանազատված, սահմանագծված սահմանը Հայաստանի Հանրապետության եւ այսպիսին է, ունենք որոշ հատվածներ սահմանի ամբողջական, որտեղ ամբողջական 100%-անոց խաղաղություն է եւ, այսպես ասենք, անվտանգության երաշխիքներ։